Իրոլ սարտաշորիսո ժիուրիմ սազոգադոյաբրիմ ավուսկայվոլ տաներթատ էվրովզի սարտաշորիսո կոնկուրսիս խութի պինալիստի Միշա Սուլուխիան, Նինա Սուբլատի, Եթեր բերիաշույլի, ջգուպի Նյուտոնի դա, Եդուարդ Մեսիոնի դա ասախելա, պինալշի գասուլի մոմգերլեգուս պրեզենտացիա, 31 դեկեմբերս պիրոլի արխի սախալցու էթերշի մողթելա։ Կարտոլ կոնկուրսանտ էպ Սրոմելից, Ոտտետերտմեն տեկ էմբերս ահուցիլովլոտ ունդա ուգուրոտ պիրվելի արխիս, էթերս հատկան տկեն գեկնեմա չեսածլովլովամ խոլոդամ խոլոտ պիրվելի արխիս մակուրաբոլս գայիկոտ իս չեսանիշնավի խուտավուլի, թու ռոմելից